Ողջույն սիրելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նրան Տապանն է։ Եվ մեր զրուցակիցն այսօր Modus Vivendi կենտրոնի ղեկավար, ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Արա Պապյանը։ Բայց ես պարոն Պապյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավերը։ Պարոն Պապյան, կարելի ասել, որ քարտերը այսպեսով բացված են։ Երեկ Ալեն Սիմոնյանը հանրայինում տված իր հարցազրույցի ժամանակ ասաց, թե մենք դժգոհ ենք հապկից, որովհետև սպասումները չարդարացան, և մենք հետևություններ արեցինք։ Նա շարունակեց, մենք փաստորեն ունենք ատրճանակ, որը չի կրակում։ Մոտավորապես նույնը նա ասաց Ռուսաստանի գործընկերության մասին։ Եվ այսպես կարելի ասել, որ քարտերը բացված են, և ինչ սպասել Ռուսաստանից։ Ինչ ասաց Ալեն Սիմոնյանը, սա շատերի համար պարզ էր դեր վաղուց, սա կարելի է բնութագրել որպես ուշացած, բայց ճիշտ գնահատական։ Հիմա այստեղ կարևորը միայն այս իրողության արձանագրումը չէ, ամենակարևորը հետագա քայլերն են, որտեւ երբ որ դու նման հայտարարություն ես անում, ինչ սպասել Ռուսաստանից, բնականաբար Ռուսաստանը ավելի պիտի կոշտացնի իր դիրքորոշումը մեր նկատմամբ։ Ուրեմն անհապաղ հետևողական շարունակական քայլեր պիտի արվեն նոր անվտանգային համակարգ ձևավորելու, մասնավորապես Միացյալ Նահանգների հետ։ Մասնավորապես մենք այսօր վաղը հնարավորություն ենք ունենալու, քանի որ Միացյալ Նահանգների երրորդ դեմքը գալիս է Հայաստան, սա պիտի արվի։ Եթե կիսատ մնա, այսինքն միայն այս հայտարարությունների մակարդակով, սա ավելի վատ է, ավելի լավ էր նման հայտարարություն ընդհանրապես չանել, եթե արվել է, պիտի գնալ մինչև իրական արդյունքի։ Բայց կարելի է այսպես գնահատել, որ Արևմուտք Ռուսաստան, ես այս հարցը կարծեմ 2-3 ամիս առաջ եւս տվել եմ, Ռուսաստան Արևմուտք Բախումը հիմա արդեն տեղափոխվել է Հայաստան, և արդյոք, ես իհարկե որ ասում տեղափոխվել է, նկատի ունեմ Ուկրաինայից, Ուկրաինայում դեռ շարունակվում է, ուկրաինացիների չափ մենք ռեսուրսներ ունենք, որ կարողանանք դիմակայենք այդ արճակատմանը այստեղ։ Ասեմ, որ Ռուսաստանին դիմակայելու ոչ մենք, ոչ էլ Ուկրաինան ռեսուրսներ չուներ, դա հնարավոր է միայն, եթե քո թիկունքին կանգնած է իրական լուրջ ուժ, և այդ միակ ուժը Արևմուտքն է, և առավել եւս Միացյալ Նահանգները։ Հիմա Միացյալ Նահանգները մեզ կսատարեն, մենք կարող ենք դիմանալ, չեն սատարի, չենք դիմանա, դա ակնհայտ է։ Հիմա եկեք նայենք մեր ընտրությունը, եթե մենք շարունակում ենք մնալ հին դաշտում, այսինքն ռուսական հապք և այլն, արդյոք մեր անվտանգությունը ապահովված է, ոչ, մենք ցավոք սրտի համոզվել ենք բազմիցս, որ մենք գտնվում ենք կաշկանդված վիճակում հանձին հապքի այդ պարտավորությունների, և որևէ օգուտ չենք ստանում ոչ հապկից, ոչ Ռուսաստանից, և դա նաև պատճառ է, որպեսզի Արևմուտքից չստանանք։ Ինչպես են վարվում ընդհանրապես մարդիկ կյանքում, իրենց գործունեության մեջ, քաղաքականության մեջ, որևէ հաջողության հասնելու համար դու նախ վերացնում ես խոչընդոտները քո հաջողության, ինչ որ մի բան, այստեղ հապկը տվյալ դեպքում խոչընդոտ է, սա պետք է, հետո ստեղծում ես նախադրյալներ, պայմաններ առաջիկա հաջողության համար, մասնավորապես մենք բազմիցս հանդես ենք եկել Միացյալ Նահանգների հետ ՆԱՏՕ-ի ոչ անդամ երկրի կարգավիճակով ստանալու համար, այդ առաջարկով հանդես գալու, այդ հարցը սենատում քննարկելու եւ այլն, եւ դրանց հետո կարելի է ակնկալել ինչ որ իրական հաջողություններ, որովհետեւ կրկնում եմ, մենք չունենք ընտրություն լավի եւ ավելի լավի միջև, մեր ընտրությունը վատի եւ ավելի վատի միջև է։ Ավելի վատը այս ներկա վիճակն է, մնում ենք ռուսական դաշտի խորհուրդ, վատն այն է, որ մենք պիտի անցնենք փորձությունների միջով, որպեսզի կարողանանք Արևմուտքի հետ ի վերջո հասնել այսպես դաշնակցային հարաբերությունների։ Տեսեք, դուք ասացիք, այո, կարող ենք դիմակայել, եթե Արևմուտքը մեզ սատարի, այդ եթեն շատ հետաքրքիր եթե է։ Մենք գիտենք, որ այսօր Փելոսին, Նենսի Փելոսին Հայաստան է գալիս, բայց մենք դեռ երաշխիքներ չունենք։ Կարելի ասել, որ Ալեն Սիմոնյանը նման հայտարարություն անելուց առաջ արդեն ունեցել է այդ երաշխիքները, թե դեռ մենք պետք է սպասենք, տեսնենք Արևմուտքը կսատարի, թե ոչ։ Ես չգիտեմ ինչ ներքին խոսակցություն ա եղել, բայց առաջնորդվելով Միացյալ Նահանգների օրենսդրությամբ կարող եմ մի բան պնդել, որը շատ տրամաբանական է բոլոր երկրները. թշնամուն չեն օգնում։ Մենք պաշտոնապես Միացյալ Նահանգների թշնամի երկիր ենք, մենք հապկի անդամ ենք, որը պաշտոնապես ՆԱՏՕ-ի թշնամին է, ՆԱՏՕ-ի գլխավոր անդամն էլ Միացյալ Նահանգներն է։
Արնվազն կրկնում եմ, այդ խոչընդոտը պիտի վերացվի։ Այդ դրանից հետո նոր կարելի ակնկալել ինչ որ լուրջ խոսակցություն։ Հիմա ինչ երաշխիքի մասին, հիմա լուրջ խոսալ էլ չի կարելի ասել, այսինքն դա նույնա գնաս քո թշնամու մոտ պաշտոնական եւ ասես, արի ինձ օգնի այն մյուս թշնամուց պաշտպանվելու, երբ որ այդ թշնամուն դու ընկալում ես որ պաշտոնապես ձևակերպել ես բարեկամ։ Եկ ասենա բարեկամը դա թող օգնի։ Իրենք բազմաթիվ անգամների միջալյոց մեզ գրեթե այսպես ուղիղ ասել, հեն որ եղբայր ձեր դաշնակիցը Ռուսաստան, նա գնացեք Ռուսաստանց էլ ուզեք այդ ամբողջ, ինչ եք մեր դուրը գալիս բանում։ Սա է իրականությունը։ Եվ ինչ վերաբերում այսօրվա այցին, սա մեծ հնարավորություն է։ Առնվազն այս հարցերը պիտի դրվի, բարձացվի, քնարկվի։ Ես ինքս տարիներ առաջ, դեռ մի տասնամյակ առաջ էր, մի քիչ-քիչ 15-ի հունվարին, չէ, 14-ի հունվարին Լուսակի Գրմուրադյանի հետ Միացյալ Նահանգներ էինք հրավիրվել, այնտեղ մի փակ շրջանում քնարկում էինք, այսպես փոխնախարարի մակարդակով, երբ որ մենք բարձրացրեցինք անվտանգության հարցը, հարցը այսպեսին էր. ինչու եք դուք դառնում ԵԱՏՄ, այդտեղ հիշում եք նախորդ սեպտեմբերին Սերժ Սարգսյանը ստորագրել էր այդ պարտավորագիրը կամ հայտարարել էր ԵԱՏՄ անդամ դառնալու մասին, ինչու եք դուք դառնում մի նման կառույցի, մերելացին կառույցի անդամ, երբ որ դուք հնարավորություն եք ավելի։ Մենք հարցը հասցեցինք, որ մենք ունենք անվտանգության խնդիրներ հանձին Թուրքիայի։ Այն ժամանակ դե Ադրբեջանի մասին առանձնապես անհանգստացած չէինք։ Լավ, ասում եմ, ունեք, բարձրացրեք այդ հարցը մեր առաջ։ Ինչու ձեր իշխանությունները երբևէ մեր առջև չեն բարձրացրել հարցը, որ մենք ունենք անվտանգության խնդիր։ Դուք ասում եք Ռուսաստանի հետ եք համագործակցում, Ռուսաստանից էլ այդ խնդիրը լուծում եք։ Ուզում եք, որ մենք դրա մեջ մտնենք, ուրեմն դիմեք մեզ պաշտոնապես, սկսենք այդ հարցի շուրջ քննարկենք, միասին որոշենք, թե ինչպիսի երաշխիքներ ձեզ տանք։ Սա գործընթացը պիտի առաջ տարվի, հասունացվի, դա մի օրվա եւ մի քայլանի լուծում չի։ Ես բազմաթիվ անգամներ եմ օրինակ բերել, անգամ գյուղացին, երբ որ ուզում է աշունը բեր կստանա, ինքը պիտի գարունը ինչ որ մի բան ցանի, այսինքն հենա պիտի վարի, ցանի, մշակի, եղանակն էլ, որ վերջում արդյունք կստանա։ Որևէ մեկը չի գալի կանգնում իր դաշտի դիմաց, ասում է, որ Աստված դու ինձ բերք դու։ Հիմա մենք ուզում ենք միջպետական հարաբերությունները, որոնք շատ ավելի բարդ են, քան վարուն կամ լոլիկա ճեսնելը, առանց անգամ ցանելու արդյունք կստանանք, կամ ցանենք ռուսական, պրոռուսական քաղաքականություն, բայց ակնկալենք աջակցություն եւ բերք պրոամերիկյան։ Վերադառնանք իմ ամենաառաջին հարցին, ես ասացի, արդյոք կարելի ասել, որ քարտերը բացված են։ Մենք դիտարկեցինք Հայաստանի վերաբերմունքը ՀԱՊԿ-ին, դե ՀԱՊԿ-ը ոնց հասկանում եմ, արդեն ինքնալուծարման եզրին է։ Դրա գնահատականը չենք ուզում հիմա, դրան չենք ուզում անդրադառնալ, բայց ես նկատի ունեի նաեւ Ռուսաստանի դիրքորոշումը։ Մենք կարող ենք ասել, որ Ռուսաստանն է մեր դեմ հիմա, պարզ ասեմ, պատերազմում, եւ Ադրբեջանը դա գործիքն է Ռուսաստանի։ Դրա մասին ես եւ իմ գործընկերները բազմից ենք ասել, այն ձևակերպումներով, որ սա պայմանավորված պատերազմ էր, 16 թվականն էլ պայմանավորված պատերազմ էր եւ այլն։ Ռուսաստան քաղաքականություն շատ պարզ է, իրեն շահիտեսանկյունից ճիշտ։ Իրենք ինչպես են անցալու։ Իրենք ասում են վամ նեկու դձեցը, այսինքն որևէ տեղ չունեք փախչելու, դուք մեր գրպանում եք, բառացել ասում են։ Բառացել ասում են, որ դուք մեր գրպանում եք, ինչ էլ անեք, դուք մերն եք, մեր հավատարիմ շունն եք։ Այդ ձև էլ ասում են հաճախ։ Հետևաբար մեր խնդիրն է Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունները բարելավելը։ Հիմա ինչպես պիտի նրանց հետ բարելավեն, ինչ պիտի տան։ Փող, գազ, նավ, չէ, մեր շահերը պիտի տան, Ղարաբաղը պիտի տան, մեզ պիտի պարտադրեն, որ մենք հրաժարվենք մեր իրավունքներից Թուրքիայի նկատմամբ եւ այլն։ Բնական է, ինչ որ մի բան թե Ռուսաստանը վճարի, ինչ տա, որի դիմաց ստանա, միակ տալիքը մենք ենք, սա է հարցը։ Դա մը Ռուսաստանը առնվազն 2007 թվականից, երբ որ Մյունխենում արդեն Պուտինը գնաց իր հայտնի ելույթով արևմուտքի ընդդիմության, ինքը պիտի փորձեր դաշնակիցներ գտնել, եւ այդ դաշնակիցը միակ ընդհանուր շահերով Թուրքիան է իր համար։ Ադրբեջանն էլ այն կապող միջնորդ օղակն է, որ պիտի լինի, այսինքն երբ որ Ռուսաստանի շահերը ոչ միայն չեն համընկնում մեր շահերի հետ, այլ մեր շահերի դեմ են, ակնկալել, որ Ռուսաստանը իր շահերին հակառակ պիտի մեզ աջակցի, դա չի լինի, այսինքն այս քաղաքականությունը Ռուսաստանը իրականացնում է առնվազն 2007-2008 թվականից, արդեն բավականին երկար, 10-14 տարի, առնվազն 10 տարի կարող ենք ասել, պարզապես գնալով ավելի բացահայտ է, ավելի բացահայտ է Ռուսաստանը խաղում, մենք դա տեսնում ենք, որովհետև կորցնելու առանձնապես բան չունի, հատկապես ինքը օգտագործում է, այո, օգտագործում է առաջին հերթին Ադրբեջանին, երկրորդ հերթին Թուրքիային, գործիք մեզ ճնշելու, այնտեղ հիմա նույն Ռուսաստանում ձայներ են հնչում, որ միակ հնարավորությունը կոտրելու
Nu i-am pașinian, nu i-am adrimat că pașinian e pe sproare, mețean, ci pașinian are mețean din coroșum, dar turkiana. Când bațait, handese în gali, vor ieși că mi-a dat Turcia, eu vahați ne încaieri, în Turcia, în Sitan caieri, vreau, nici pe sare în bazmativ, am cam ner, i-am ceart ce nu nena, că gan, în țara sa, merdur, în mijloc, alioț, asem. Și atâta cât treaba banuțul ca bolor, ne rea încă ofcher hande sengale rusacan cu ovnoroșman octim. Ce n-a să vor lava da? Irenc asumen, vor ai rusastană că pagi, irenc asumen vor rusastană ce chitem. Turcia în mervirea ca Madrbejan în mervirea ca și asumen. Irenc în calumen, mez vor pe patant, hanța gorți de rum. Menc patant, rusastană îl hanța gorți. Ureme de dașnea chiști. Bațai ta sec, vor ai asumen ca rusastană, esor, haiastan, patant da pahom, e de cum ascana, miguțe patant de համար ալ ճար գտնենք։ Դուք ասում եք Ռուսաստանը հիմա ճարահատյալ պետք է գնանք, նրանք են այդպես մտածում, մեր դուրը, Ռուսաստանի դուրը, այդ ի՞նչ դուրա մնացել, ընդ է դուր կա։ Մոտավորապես էսպես է, ինչ որ մշտապես եղել է, այ որ մենք չլնենք, դուք ամբողջ Արցախը կորցնեք, տեսեք շնորհակալ եղեք, մի քիչ պահել ենք, վաղը էդ էլ կլնի, կասեն որ այ տեսեք մենք Սյունիքը պահեցինք, վաղը Սյունիքը կտանենք, ասեն մեր շնորհիվ Եղեգնաձորն եք պահում, սա է քաղաքականությունը։ Երբ որ կները 21 թվականին իրենք հանձնեցին Հայաստանը, մեծ մասը թուրքերին, մի մասն էլ Ադրբեջանին, իրանք ինչ են ասում, դե շնորհակալ եղեք, էս էլ թողել ենք ձեզ, հիշենք որ անգամ Զանգեզուրը չէին ուզում թողնել, դա շնորհիվ Նժդեի եղավ, է վատ մենք քաղաքականություն, և հա կան մարդիկ, որոնք շնորհակալ են լինում դրա համար, ես այդպիսին չեմ, որովհետև ներկա սահմաններում այդ որ ասում է 28900, չգիտեմ 29000, այդ ամբողջ Հայաստանը կենսունակ պետություն չէ, ես ասել եմ բազմիցս, հիմա էլ եմ կրկնում, Հայաստանը կլինի կամ մեծ ու հզոր, կամ Հայաստանը չի լինի, հեքիաթներ են, մանկական, չգիտեմ, երազներ են, որ Հայաստանը սովետական սահմաններով կարող է գոյատևել, լինի կենսունակ պետություն, Հայաստանը այդ սահմաններում, այդ կարգավիճակով լինելու է միայն վիլայետ Թուրքիայի կազմում կամ գուբերնիա Ռուսաստանի, Հայաստանը անկախ պետության համար պիտի ունենա կենսունակ, կենսապահովման, չգիտեմ, ծավալ, դիրք, հնարավորություն եւ դաշտակիցներ առաջ։ Դուք հերո ապագայի մասին եք խոսում, այսօրվա մասին։ Ես չէ, հերո ապագա, դա միակ ապագան է, նորից եմ կրկնում, կամ կամա, չկա այն տարբերակ, որ ասում են, այ եկեք ինչ որ կա պահենք, հզորանանք, հետո մյուսը, չկա, այս ինչ որ կա չեն կարող պահել, կամ մենք ելնում ենք մեծ ու հզոր, կամ չենք լինում, մնացածը հեքիաթ է։ Տրամաբանությունը չեմ հասկանում, պարոն Պապյան, այսօր մենք մեծ ու հզոր չենք կարողանալու պահել։ Ուրեմն չեն կարողանալու պահել։ Եթե մենք այսօր դաշնակիցներ չգտնենք, որոնք կկանգներ մեր թիկունքին եւ որոնց շահերը մեծ համընկնի մեզ, որ Հայաստանը լի մեծ ու հզոր կպահեն, եթե դա չենք լինի, ուրեմն չենք լինի։ Իրենք էսպես սիրուն տաշելով գնում են, նայեք, 5 օր առաջ նայեք եւ հիմա նայեք, արդեն իրանք մի քանի բարձունքներ գրավել են, արդեն մի քանի գյուղեր եւ բնակավարել դատարկել են, ի՞նչ տարբերություն այդ գյուղի իրան գրավել են, թե գյուղի գլխի բարձունքն են գրավել, որից գնդակոծում են գյուղը եւ գյուղը դատարկվում է, կամ գյուղի հանդերն ու արտերն են գրավել եւ այդ գյուղացին ապրուս չունի արտագաղթելու, իրենք այսպես ասած մյուսներն էլ վախենալու են, մյուսներն էլ վախենալու են, անգամ Երևանում ապրողնա վախենալու, բնականաբար հասկանալու է, ասես իրենք իրենց գործը տանում են առաջ, կամ ասած դա ուրեմն կա քրոնիկ հիվանդություն, որը բերվում է մահվան, եւ կա հնարավորություն խնդիրը լուծելու վիրահատական ճանապարով, ունի վիրահատությունը որոշակի ռիսկերի, ունի, դրա համար իշխանությունը պետք է նվազագույնի հասցնեն այդ ամբողջը, եթե վախ կա, որ անցումային փուլում խնդիրներ կառաջանա, դե դրա համար մարդ իրա ոտով եկել է, Նենսի Փելոսի իրա ոտով գալիս է, քանի երկիր է գնում Ամերիկա երրորդ դեմքը, է երկու գիշեր մնում ու այդ խնդիրները, եկել է ձեր դուրը, խոսացեք, ասեք, դուք չեք գնում, դե եկել են, մարդիկ մեռան, էլ չգիտեմ, խորհրդականներ ուղարկելով, էլ ամեն ինչ ասելով, որևէ խնդիր չի դրվում, եկեք դրեք, խոսացեք, արեք, նոր վերջում կտեսնենք արդյունք կա թե չկա, առանց անելու հնարավոր չի, 30 տարի փորձել ենք մի քաղաքականություն, որի հիմքում դրված էր, որ Ռուսաստանը մեր անվտանգության երաշխավորն է, ձախողել ենք բացարձակապես, որևէ երաշխիք չկա եւ չի լինելու, դե լավ, եկեք հիմա ուրիշ անենք, ոնց կարելի է անընդհատ կրկնել նույնը, ակնկալել ուրիշ արդյունք, չի լինում, եթե դու ես կրկնում, նույն արդյունքն է լինում, կարելի ասել, որ շանսի պահ է, այսինքն բացվել է այդ շանսի հնարավորությունը, տրվել է։ Հաջորդ հարցը, միջադեպ թե պատերազմ, եկեք նայենք երեկվայի հյուրերից մեկը, պարզ ասեմ, Շանթ Հարությունյանը ասաց հետևյալը, պետական հանցագործություն է, ասեց նա, որ մենք միջադեպ ենք անվանել, ինչ ագրեսիա ենք անվանել, այլ ոչ թե պատերազմ, եւ եթե մենք դա չասենք, այն ինչ տեղի ունեցել,
չկոչենք պատերազմ, դա հետագա մանդրադառնալու է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշման վրա։ Եվ ասեմ նաև, որ Պուտինի հետ հանդիպման ժամանակ Ալիևը ասել է հետևյալ ձևակերպումն է տվել, ասել է այս զինադադարը զինադադարի պահպանումը ցույց է տալիս, որ ցիտում եմ, ոչ Հայաստանը եւ ոչ էլ Ադրբեջանը լայնածավալ էսկալացիայի մտադրություն չեն ունեցել, այսինքն այստեղ պատերազմ չի եղել, ինքը իրարիարքե բարձունքներ ինչ որ ուզեցել վերցրել, պատերազմ թե միջադեպ սամանային։ Ես օգտագործում եմ նման ձևակերպման համար պատերազմական գործողություններ, այն ինչ որ անգլերեն ասում է war measures, դա իմ ցանկությունը չի, նայ կա միջազգային իրավունք, այնտեղ հստակ ձևակերպումներ կան, որը ինչա պատերազմային գործողությունները, երբ որ երկու պետություններ հայտարարում են ռազմական գործողությունները, սկսում են պատեր, դա պատերազմն է։ Եթե նույն նմանատիպ գործողություններ տեղի են ունենանում առանց պատերազմի, դա դրանք պատերազմական գործողություններ են։ Մի րոպե, Ռուսաստանն ու Ուկրաինան պատերազմական գործողություններ է կատարում, դա պատերազմ չէ։ Ռուսաստան, եթե իրավական միջազգային իրավունքի տեսանկյունից ենք նայում, այո, պատերազմ հայտարարված չունեմ, պատերազմ չէ, դա պատերազմական գործողություն է։ Շարունակում ենք։ Պատերազմական գործողություն է։ Հիմա, բայց դա չի նշանակում, որ դա ծավալը փոքր է կամ դրա պատիժը հանցագործությունները չէ։ Կան պատերազմական հանցագործություններ, կան հանցագործությունները մարդկանության դեմ եւ այլն։ Հիմա պատերազմական հանցագործությունը անկախ նրանից դա պատերազմ է պաշտոնապես, թե պատերազմական գործողություն է, դա կա։ Այսինքն մարդկանության դեմ սխալման պիշտ ասեն մարդկության դեմ, մարդկանության դեմ ուղված հանցագործությունները դրանք պատժել են, մասնավորապես քաղաքացիական անձանց դեմ, մասնավորապես բնակավայրերի թիրախավորումը։ Ցավոք սրտի փորձը ցույց է տալիս, որ մենք չենք կարողանում այս հանցագործությունները կապիտալիզացնել մեզ համար եւ Ադրբեջանին պատասխանատու։ Հիմա բանը մարդիկ եկել են ասում են հատ արձանագրեք, վերեք մեզ ցույց տվեք ապացույցը։ Դա դրամալ ոչմա պետական անգործություն, դրամալ ոչմա որ մարդիկ ի վիճակի չեն։ Եթե դա դու անվանում ես սահմանային միջադեպ կամ չգիտեմ ինչ, միջադեպը շատ սխալ է, որովհետեւ ՄԱԿ-ը միջադեպեր չի քննարկում, այսինքն այնտեղ շատ հստակ է, որ դա պիտի խանգարի նրանք այնպիսի գործողություններն են քննարկում, որը պիտի վտանգի տարածաշրջանային գոնե խաղաղություն, հասկանում եք, այսինքն եթե հիմա որ քննարկեց Ֆրանսիան, ճիշտ է, այսինքն ինքը առաջադրեց քննարկման, որտեղ այո, սա կարող է վտանգել տարածաշրջանային անվտանգությունը, այդ տարբերությունը սա է, ինչի ինչ որ որոշ կոնֆլիկտներին չեն անդրադառնում որոշները, որտեղ կան կոնֆլիկտներ, որոնք կարող է ծավալով ավելի մեծ լինեն, բայց դեն ներպետական ինչ որ քաղաքացիական, ասենք Աֆրիկայի ներսում քաղաքացիական ինչ որ ընդհարումներ, հա, ամեն կողմից 50 կամ 100 000 հոգիներն, բայց դա չի վտանգում տարածաշրջանային խաղաղությունը։ Մեզ մոտ կարող է ավելի փոքր ներգրավվածություն, բայց ակնհայտորեն վտանգում, հա, որտեղ սա սահմաններից դուրս գալու իր մեջ պոտենցիալ ունի, այլ երկրների ներգրավման, մասնավորապես Թուրքիայի, Իրանի, Ռուսաստանի, ել չեմ ասում, նույն Միացյալ Նահանգների կամ այլ ինչ որ բաներ, սա միշտ կա։ Դրա համար այս հարցը անվտանգության խորհուրդը վերցրել է քննարկման, միայն Ֆրանսիայի ցանկությունը չի։ Եվ շարունակենք այս թեման, այստեղ կարևոր գուցե եւ ես եմ հարցնում, կարևոր չէ թե դու ինչպես ես որակում, նրանք դիտորդների կարգավիճակով գալիս են, զննում են եւ իրենք պետք է տան գնահատականը, սա ինչ է տեղի ունեցել, որպեսզի անվտանգության խորհուրդը որոշում կայացնի։ Կարևոր է թե չէ ինչպես է Հայաստանի իշխանությունը դա ներկայացրել, թե իրենց դիտարկումների արդյունքներն են կարևոր լինելու։ Առաջնային իհարկե դու ոնց որ ասած քո մասնագետին ես ուղարկում, որ ինքը իր գնահատականը դու չես ընդունում, այսօր եթե անգամ ինչ ասեմ, մարդուն է ծախում, մարդու ասածով չեն, չէ, հաշվում վիճակը կամ բանը, ուղարկում են անկախ մասնագետ կամ ընկերության մասնագետ, որը կատարում է։ Հիմա իրենց մասնագետները պիտի գան, բայց այստեղ մի մեծ վտանգ կա կապված մեր կողմից գնահատականների հետ, որովհետև միշտ հակառակորդ կամ թշնամի կողմը կարող է հղում կատարի քո պաշտոնյայի վրա եւ ասի, տեսեք, անգամ իրանք չեն ընդունում, որ սա պատերազմ է, անգամ իրանք չեն ընդունում, որ սա վտանգ է, եւ մի այն մեն պատգանավորը կար Գուրգեն Արսենյանը, նա էլ ասեց, որ միջադեպ է եւ այլն։ Նայեք, եթե միջադեպ է, մենք չենք կարող ակնկալել միջազգային ուժերի ներգրավում կամ, չգիտեմ, լայն ուշադրություն, որտեղ միջադեպ է, ինչ որ մի հատ մանր բառ, բայց կներեք, այսօր ակնհայտ է, որ մենք գրեթե 200 զոհ ենք տվել եւ կորցրել ենք բավականին լուրջ տարածքներ,
ձևակերպում են ասեն բնակավայրեր չեն կորցրել, այո, բայց իսկով ասած որ իրանց խնդիրը բնակավայրեր գravelն էր։ Իրանց խնդիրները ստրատեգիական բարձունքներ գravelն էր եւ հատկապես վտանգելու, ասենք են Արցախը, դեպի Արցախ եւ դեպի Մեղրիով Իրան գնացող ճանապարհը, որ այդ հատվածներում Գորիսիսյան հատվածում եւ ավելի վերը վտանգվում է, նաեւ ջրային ռեսուրսների խնդիր են լուծում։ Իրենք հստակ գրում են, որ Սևանը մեզ համար ավելի կարեւոր է, քան Իրևանը, որտեղ Սևանը դա ջրային ռեսուրս է, 10-20 տարի հետո դա ոսկու գինա ունենալու է ջուրը, որը եւ ռոխման է եւ խմելու է եւ այլն, եւ իրանք դրա պակասը այսօր իսկ ունեն։ Շատերը անգամ գնահատում են այս 20 թվականի պատերազմի շարժարիտ մեծ կային, որ նրանք լուրջ խնդիր ունեին ջրի եւ իրենք այս ձևով գravelով Արցախի զգալի մասը լուծեցին ջրային խնդիրները։ Իրենք ստրատեգիաներ են մտածում, իրենք մտածում են 10-20 տարի առաջ այդ ապագայով ինչպես է։ Ցավոք խնդրի սրտի մեր իշխանությունները երկարատև գոնե 10-20 տարվա մտածողություն չի ցուցաբերել։ Եվ այստեղ փակագծում նշենք, որ այդ միջադեպ ձևակերպումը դա ռուսաստանյան լրատվամիջոցների, այսինքն ռուսաստանյան ձևակերպում էր, որոնք մենք դեռ կրկնում ենք այն, այսինքն մենք դեռ սահմանափակված ենք Ռուսաստանի իջեցրած ուրեմն ձևակերպումներով, երևի թե։ Պուտինի խոսքում, այդ Ալիևի հետ հանդիպան ժամանակ, Պուտինի խոսքում ևս կարելի էր վտանգավոր ակնարկ տեսնել, ես ուշադրություն եմ դարձրել հետևյալ նրա ձևակերպմանը, որ իրավիճակը դեռ լարված է, նա ասում է միջադեպը հարթվել, բայց իրավիճակը դեռ լարված է։ Եթե հաշվի առնենք, այսինքն եթե ընդունում ենք, իհարկե չենք ընդունում, ասում եմ, եթե Ալիևը ասում է, որ սա պատասխան է Հայաստանի ուրեմն սադրանքի կամ ինչ-որ չգիտեմ ինչ գործողության, ապա գործողությունը եղավ, նա պատասխանեց եւ վերջացավ։ Եթե Պուտինը ասում է իրավիճակը դեռ լարված է, նշանակում է արդյոք, որ այստեղ կա ակնարկ եւ կա մեզ ուրեմն պարզ ասած շարունակելու Ադրբեջանի ագրեսիա շարունակելու մասին զգուշացում Հայաստանի կամ զգուշացում, այսինքն նախ ասեմ, եթե Հայաստանը նախահարցակ լիներ, ուրեմն պիտի Ադրբեջանի տարածքում կամ այն տարածքի ինչ Ադրբեջանը համարում է իրեն, այդպես բանեն, որտեղ նա քարավաճառ է, այդպեսին չեմ համարում, այդ իրանց այդ տարածքում պիտի լինեին ոչնչացված դիրքեր։ Իսկեն չէ, որ մենք հարցակվել ենք, մենք այնինչ լրիվ հակառակն է տեղը, իրենք են խորացել մեր տարածքը, իրենք են մեր բնակավայրերը գնդակոծել եւ այլն։ Եվ ասեմ ցես, միանշանակորեն այդ թեման ամերիկացիները փակեցին, երբ որ բաներ, որ իրանք հստակ գիտեն ինչա կա, ես վստահեցնում եմ ցես, որ իրենց արբանյակները այնպեսի մարակրկիտությամբ են դիտում, սա հասարակական կարծիքը խախտելու բան է, ձև է։ Հիմա այո, այդ Պուտինի այդ լարվածությունը, հա լարված է, բայց խնդիրն այն է, ինքը չի ուզում ընդունել, որ այստեղ ամերիկացիների դերը շատ ավելի մեծ էր։ Ես ձեզ հիշեցնեմ, որ երկու անգամ հայտարարություն եղավ 14-ի առավոտյան, որ ժամը 9-ին ռուսական միջնորդությամբ կրակը դադարեցված է, որը չաշխատեց, հետո ժամը 17:00-ի համար նման հայտարարություն էլի չաշխատեց, մինչև հաջորդ օրը իրենց փող քարտուղարը հերացայնեց Ալիևին եւ հստակ ասած անմիջապես կրակի դադարեցում, անմիջապես, եւ դա անմիջապես տեղի ունեցավ, եւ սա Պուտինի համար ապտակ է, որտեւ ինքը հասկանում է, որ նաեւ ինքը արդեն չունի այդ լծակները անգամ Ալիևի վրա, այսինքն անգամ Ալիևը այսպես ասած բարությունն էլ չի անում, որ նրա խոսքը գետնով չտա, ցույց տա, որ տեսեք Պուտինը հարց լուծող է։ Այսօր բոլորն են հասկանում, որ Պուտինը հարց լուծող չի, նայեք Սամարկանդի հանդիպումներին ոչ միայն Էրդողանն է սпасել տալիս Պուտինին, եւ Պուտինը խելոք կանգնում է ռուսական դրոշում, հա, նաեւ Ալիևը, հա, արդեն Ալիևը, այսինքն ադրբեջանական դրոշը դրած է ռուսական, եւ այսպես խելոք Պուտինը վիզը ծռած սպասում է, թե Ալիևը երբ պետք գա, որ իրան բարև տա։ Սրանք պատահական բաներ չեն, սրանք Պուտինին տեղն են դնում, որտեղ շատ բարձր հասկանալի է։ Այսօր Պուտինը ամբողջ աշխարհի կողմից դատապարտելի անձ է, եւ իրենք եւ Թուրքիան եւ Ադրբեջանը այդ շփումները Պուտինի վրա ծախում են, որ դու դրա դիմաց ամենք եկան քո ձեռքը սեղմեցինք, մեզ ինչ որ մի հարցում ոնց որ ասած պիտի զիջես, եւ նորից եմ կրկնում, ռուսները մի բան ունեն զիջելու, դա հայեկական շահերն է, եւ ես ակնկալում եմ, այո, որ հեսա Փելոսին եկավ գնաց, հիմա ձեն չի անի, վախեցած են, եւ եթե մենք ամերիկացիների հետ չկարողանանք գործնական հարաբերություններ զարգացնենք, մենք մի ամսվա ընթացքում էլ ունենալու ենք այն, ինչ որ ունեցանք, իրենք դա են անելու, այսինքն այն հեքիաթները, որ մեզ ներշնչում են, այ եթե մենք
Արցախի նկատմամբ, որը իրենց տարածքն է, չգիտես ինչի հիմա որ են ասում, ես տարածքն է, մենք ակնկալիք չունենանք, ինչու իրենք պիտի մեր տարածքի վրա ակնկալիքներ ունենան, ինչ ոնց ինչու, հիմա որտեղ ունեն, որտեղ այդ տարածքը իրենք համարում են իրենցը, որտեղ իրենք գտնում են, որ դու իրավունք չունես ապրելու, դու իրավունք ունես ապրելու բանտուստանում, որտեղ առավելակույնը իրան ծառայող եւ սպասարկող աշխատակազմի մեջ պետք է լինես, վերջ, դրանից ավել չես լինելու, հայոց պետականությունը ամենամեծ թշնամինը թուրքական բոլոր ձգտումների, եւ դա մեզանից կախված չի, դա իրենց ցանկությունն է, իրենց քաղաքական նպատակներն է, հիմա տեսեք, մենք շատերը մեզ մեղադրում են, ասում են, ինչ-որ պահանջների մասին են խոսում, ինչ-որ բաներ, այդ պատճառով է, ոչ, թուրքերը մեզանից ավել գիտեն այս ամբողջի մասին, հասկանում եք, ես առաջի անգամ պատմել եմ այս պատմությունը, սկսել եմ խորանալ Ուլսնի իրավարար վճի մեջ, երբ որ Թուրքիայում, Անկարայում գլխավոր շտաբում նստած էինք, և Կվրիկոգլուն, որ այդ ժամանակ շտաբի պետն էր, ՆԱՏՕ-ին մեղադրում էր այն հարցում, որ դուք բոլորդ Հայաստանին պաշտպանում եք, որպեսզի Հայաստանը իր տարածքներին տեր կանգնի, ու ես զարմացած էի, որտեղ այդ ժամանակ ես էլ չէի զբաղվում, ասում եմ, ի՞նչ է խոսում այս մարդը, իմ ասած են, գող ծիրտը դող, իրենց մտքում դա կա, եւ որպիսի հանկարծ որևէ մեկը երբևէ այդ հարցը չբարձրացնի, եւ պարտադիր չէ, որ դա հայերը լինեն, իրենք պիտի վերացնեն Հայաստանը, չկա Հայաստան, չկա հայկական հարց, դա հին դեռ Աբդուլհամիդից եկող հարց է, չկա նաեւ չկա հայկական հարց, հիմա չկա Հայաստան, չկա հայկական հարց, չկա Արցախի խնդիր, չկա Նախիջևանի խնդիր եւ այլն, իրենք դրան են գնալու, սուտա որ ասում են, որ այ մենք կարող ենք, Նիկոլ Փաշինյանն էր չի ասում, որ մենք ասում այդ փաստաթուղթը որ ստորագրենք, բանը 29840 կիլոմետրվա կունենանք տևական խաղաղություն, բարև ձեզ, հիմա զինադադար ենք ստորագրել, իսկ զինադադար ուժի մեջ չի, դու խաղաղության մասին ես խոսում, այսինքն այդ ի՞նչ հեքիաթներ ես պատմում, բա որ չունենանք, իսկ հաստատ չենք ունենալ, հետագա հերթ գալով էլի Պուտինի այդ ֆրազին իրավիճակը դեռ լարված է, ինչը նշանակում է, որ կարող է շարունակվի, դա նշանակում է արդյոք, որ Պուտինը եւս, քանի որ տեսեք Էրդողանի հետ է նա թե վանցուկ արդեն տեսակետ նկար, այո, տեսանյութը եւ այլն, եւ Ալիևն է նրան սպասեցնել տալի, այդ Հայաստանը առանց հայերին, դա Պուտինը ընդունել է այդ խաղի կանոնը, մի փոքր պատմական անդրադարձ դարձանեմ, ինչև 1917 թվականի հեղափոխությունը ռուսները ձգտում էին դուրս գալու տակ չէր, միջերկրական ցով խորանալ այդ բան, հայերը գործիք էին, բայց գործընկեր էին իրենց համար, հայերի միջոցով մեր շահերը ամանկնում էին, մենք էլ մտածում էինք, ասում ենք, այո, հիմա ռուսները մեզ ուծացնում են, շորթում են, բայց գոնե չեն մորթում, բայց երբ որ 17 թվականին եկան բոլշևիկների իշխանության, մենք խոչընդոտ դարձանք, ոչ թե գործընկել, այլ խոչընդոտ դարձանք թուր-ռուսական միասնության, որտեղ իրենք ձգտում էին Թուրքիայի միջոցով համաշխարհային հեղափոխություն անել, սկսելով իսլամական աշխարհում, որտեղ մինչ այդ 19 թվականին ձախողվեցին Գերմանիայում եւ Հունգարիայում այդ հեղափոխության փորձերը. Հիմա նույն վիճակն է, այսինքն մենք խոչընդոտ ենք Ռուսաստանի համար ռուս-թուրքական մերձեցման, Ռուսաստանը աշխարհում մի ուժ կա, որը կարող է Ռուսաստանի հետ միասին արևմուտքին դիմակայության մեջ լինի, ճիշտ է, ես ապուշություն եմ համարում ընդհանրապես Ռուսաստանի հետ դիրքորոշումը դիմակայության մեջ լինել արևմուտքի հետ, իրաշարիցաբխում ընդհակառակը գործընկել են, բայց դա իրանք որոշել են, իրանք ատում են արևմուտքը, դրա համար պիտի դիմակայության մեջ լինեն, որ ուժը կա աշխարհում, որը պատրաստ է իրենց հետ, իրենք անդադար Չինաստանի վրա են հղում կատարում, մենք տեսնում ենք, որ Չինաստանը առանձնապես ցանկություն չունի Ռուսաստանի հետ արևմուտքին դիմակայելու, արևմուտքը մեծագույն շուկան է, տեխնոլոգիաներ եւ այլն, եւ այլն, ինքը խնդիրներն ի բաննա, այսինքն Էրդողանն այդ որ թևը մտած գնում է, ինքը հասկանում է, որ Էրդողանն է այն տղեն, հենց այդ տղեն, հենց այդ բանցևով, որ ինքը պատրաստ է իր հետ կանգնեն, բանն են, որ ասում է ինձ ու Էրդողանին բան ասող կաստ, այդ լրիվ բան, այս երբ որ մենք նայում ենք այդ Սամարկանդի հավաքը, հետի մի տեսակ սենց իզգոյների հավաքը, այդտեղ որ երկրներն էին, նրանք ով աշխարհի կողմից որ առհամարված բան, ինչ որ թիվ էին, պարզ մի տես մի բան էլ Վլադիվաստոկում արեցին, Նիկոլ Փաշինյանն էլ տարան այնտեղ, բայց եկեք բան հասկանանք, որ Ռուսաստանը, որ այս քաղաքականությունը մեր նկատմամբ իրականացնում է, դա
իր ոչ թե նրանց, որ ինքը չարավատ, պետության նման բաներով մենք չենք գնահատում, էլ այսինքն նման մագդիրները քաղաքականության մեջ չկա։ Իր շայրը համընկնում է Թուրքիայի հետ։ Եվ այն հեքիաթները, որ պետք է ռուսին բացատրել, այս ռուսը լավ գիտի իր շահերը, ինքը լավ էլ անում, էլ չեմ խոսում, մի սուբյեկտիվ գործոն կա, դա Ռուսաստանի պետական ապարատի կոռումպացված լինելն է, խորապես կոռումպացված լինելը, իսկ Ադրբեջանը հսկայական գումարներ ունի Ռուսաստանում բաժանելու կաշառքի ձևով եւ մեծ էլ շնորք ունի։ Իրանք դեռ դարեր շարունակ այդ բախշիշն ու տալը վարպետն եղել սովետական միության ժամանակ էլի հիշենք, որ դրանք այնպեսի վարպետությամբ կարան կաշառեն ամենազնիվ մարդին, որ այդ ազնիվ մարդը չհասկանա ոնց ստացվեց, որ ինքը դարձավ կաշառակեր։ Շնորհակալություն Գովազդ հայտարարանք եթերում։ Գովազդ եթերում, սիրելի հայրենակիցներ, կան զանգեր, ես կընդունեմ այդ զանգերը, մոտեցեք հեռախոսներին։ Գովազդ եթերում։ Իրանցյալի պատմությունը չիմացող ժողովուրդը երբեք չի կարող ապագա ունենալ։ Դու կարող ես իմանալ քո անցյալը։ Անիտուրը մայիսից հոկտեմբեր ամիսներին կազմակերպում է 4-ից 15 օրյա շրջագայություններ դեպի պատմական Հայաստան, Կիլիկիա և Կապադովկիա, Կարս, Անի, Վան, Էրզրում, Եդեսիա, Ադանա, Արարատ, Նեմրութ և Մուսալերներ, Հեքիաթային Կապադովկիա, հաճելի հանգիստ բարձրակարգ հյուրանոցներում, որից 4 օրը միջերկրականից Օվեզերքին։ Տեսեք, ճանաչեք, սիրեք հայոց հավիտենական հայրենիքը։ Անի Տուր, դեպի ակունքներ։Համարը պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ, և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Արա Պապյանի հետ և մենք ունենք հեռախոսազանգ։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, ներողություն, բարևում եմ ձեզ, ձեր հույրին։ Մի խնդրանք ունեմ, ձեր հույրը եկավ եկնած Ամերիկա, ինչ նվեր բերավ Հայաստանի համար, և տեսնում եմ, որ Shell Company-ն գալիս է 20 միլիարդ դոլար փող տնում Արցախի գետինների վրա, որ ընդեղը իր ունելիք ունենա, իր փողերը վերցնի, և չեմ հասկանում, բայց ինչևի այս հայ ժողովուրդը կարողանում է այս խոսքերը տանի, և այս պարոն Պապյան, որ գրացել է Ամերիկա, ինչ նվեր բերավ հայերի համար, և ամերիկացին հավատում է, որ դաշնակից կլինի, ոչ մի երկիր Հայաստանի մը դաշնակից չի ելնելու, նրանք աշուղ չեն Հայաստանի աշուղ ժողովրդի համար։ Դուք տեսաք, որ ինչևի աղավնում ձեռիս տուամ մարդիկ լացում էին, այս պարոն ընդնստածը գնաց լացելու, գնաց էլ ժողովրդի։ Բարի, սիրելի հեռուստադիտող, շնորհակալություն։ Եթե վերջից կանք, որ ինքը ասում է, որ ոչ մի երկիր Հայաստանին դաշնակից չի լինի, Ամերիկային դաշնակից չի լինի, այդ դեպքում ուրեմն ինչ ասեմ, Հայաստանը ապագա չի ունենա։ Այսինքն մենք բոլորս կդառնանք գաղթականներ կամ Լոս Անջելեսում, կամ Մոսկվայում, կամ չգիտեմ որևէ ուր։ Սա մեկ։ Իմ ասածը այն չի, որ ցանկություններով եւ այլն, իմ ասածը իրատեսական։ Այսինքն ուզում ենք Հայաստանը ապակա ունենա, ուրեմն պետք է անենք ամեն ինչ, որպեսզի Միացյալ Նահանգները լինեն Հայաստանի դաշնակից։ Ինչ նվեր բերավ, ինչ նվեր պիտի բերեի։ Այսինքն ես պետական պաշտոնյա ինձ լիազորություն էր տվել որևէ մեկը Հայաստանի անունից բանակցելու, այո, ես գնացի պետքարտուղարություն, չլնելով որևէ պետական պաշտոնյա, վարչության պետի մակարդակով գործող պետի հանդիպումներ ունեցա, բացատրեցի իրողությունը, ասեցի մեր ակնկալիքները, լուրջ, այսպեսած, քնարկումներ եղավ, հանդիպեցի բազմաթիվ նախկին դեսպանների, որոնք այսօր լուրջ վերլուծական կենտրոններում կարծիք արտահայտող, ես անգամ կասեի հասարակական կարծիք ձևավորողներ են, նրանց ասեցի եւ այլն։ Իրանց մեջ մարդկանց հասկացրեցի, որ Հայաստանը այսօր օկուպացված վիճակում է եւ ակնկալել, որ Հայաստանը կկարողանա ինքնուրույնաբար որևէ քայլ անել, իրատեսական չի։ Ամերիկան մի փոքր այլ մոտեցում պիտի բերի, լինի ակտիվ։ Ես կարծում եմ, չեմ ասում, որ իմ
pandeman եւ աշխատանքի հետևանքով է եղել, բայց նաեւ մեր աշխատանքի լուման կա, որ Նենսի Փելոսին այստեղ է, որ ասենք եղեք ակտիվ։ Մնացածը էլ չհասկացա այն մյուս, ասենք այդ ինչ որ աղավներ ասում։ Ասում են ինչու՞ չես գնացել այնտեղ լացել։ Իսկ ինչի՞ պիտի գնամ այնտեղ լացեմ։ Ես նախապես ասում եի, ավելին ասեմ, կշարունակեք այս քաղաքականությունը, Գորիսի ու Կապանի համար եք լացելու, վաղը Երևանի համար եք լացելու, բա այդ ենք ասում։ Բա մինչեր Ավաղնոն մեռանք ասելով, բռնել եք ռուսի պոչը, ռուսը ոչ զենքատալ, ոչ էլ ձեզ պաշտպանել։ Հիմա առավել եւս, նայեք, անգամ եթե ուզենա Ռուսաստանը, չի կարող ոչինչ անել, չունի զենք, չունի հնարավորություն, ինքը իրան չի կարողանում պաշտպանել։ Ուկրաինացիք ջարդելով ռուսական բանակը արդեն եկել հասել են համարյա Ուկրաինա-Ռուսաստան սահմաններին որոշ տեղերում եւ այլն։ Այսինքն ի՞նչ ակնկալիքը։ Իսկապես լուրջ ինքը մտածում է, որ Ռուսաստանը կկարողանա մեզ Թուրքիայից պաշտպանել։ Ինչո՞վ է պաշտպանելու։ Ինչ ունի Ռուսաստանը այսօր պաշտպանել, կամ Հայաստանը կարողանա զարգացնել։ Իսկ ինչ վերաբերում է Շելին, Շելը մասնավոր ընկերությունը ներդրումներ է անում։ Ինչու անում Արցախի տարածքում, որովհետև մեռանք ասելով գնացեք միջազգային դատարան, դատարանով ապացուցեք, որ այդ տարածքների տիտղոսը պատկանում է Հայաստանին, հետևաբար երբ որ Շելը կգնար այդտեղ ներդրում անելու, մենք այդ դատական որոշումը, որի տիտղոսը մերն է, կներկայացնենք Լոնդոնի միջազգային արբիտրաժային տնտեսական դատարան, Շելին դատ կտանք, ասենք մեր տարածքի վրա առանց մեր թույլտվության գործողություն անում։ Եթե մենք ընդունել ենք մշտապես, որ այդ տարածքը ադրբեջանական է, այսինքն ինչի՞ պիտի Շելը չգնա այնտեղ, միլիարդներ դնի եւ միլիարդներ աշխատելու։ Շնորհակալություն, հաջորդ զանգը բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրելի հեռուստադիտողներ, շատ խնդրում եմ, մոտեցեք հեռախոսներին, զանգը կա, դուք հեռացել եք։ Դուք ասում եք, գնացել ենք այստեղ, այնտեղ, այնտեղ, փաստորեն անձերով եւ հատուկ հատուկենտ այսպես տեղեկացման արդյունքում են նրան գոնե ինչ-որ բան իմանում մեզանից։ Իհարկե նրանք իրենց հետախուզական բոլոր կառույցները բոլոր տեղերում աշխատում են, ամեն մեկ իրենց դիվանագետները ունի, այստեղ աչքերը եւ ականջները բոլոր տեղերում կան, բայց մեր ակտիվությունը անհրաժեշտ է պարզապես։ Այդ դիվանագիտությունը հնարավորի արվեստն է, այսինքն դու պիտի օգտագործես այդ հնարավորությունը առավելագույնը։ Ես չեմ ասում, որ կարելի է անել անհնարին դիվանագիտության, որովհետեւ եթե շահերը չի համապատասխանում, չի լինի։ Բայց խնդիրն այն է, որ դու պիտի իրավիճակը գնահատես եւ հասկանաս, որ այսօր քո դիվանագիտությունը Միացյալ Նահանգների հետ որ ոլորտում կարա աշխատի, որում ոչ։ Ակնհայտ է, չէ՞, որ եւ դա ամրագրված է ստրատեգիական հայեցակարգում Միացյալ Նահանգների, Հայաստանի, Ադրբեջանի եւ այլն, որ իրենց նպատակն է այս երկրների ինքնիշխանությունը հզորացնել եւ այլն։ Շատերն ասում են՝ բուն նպատակն է այդ ճանապարհով Ռուսաստանին դուրս մղել։ Է հա, Ռուսաստան դուրս մղել, ինչ կարող է, մենք Ռուսաստանի շահերի պահապան գամբրներն ենք ստե։ Մեր խնդիրը մեր իշխանությունն է, ինքնիշխանությունն է, մեր պետությունն է։ Հիմա դա Ամերիկան մեզ օգտվում է ռուսներին դուրս մղելու համար, թե Ամերիկան մեզ կօգնի, չգիտեմ, հարևան Վարդուշ Տոտայի կանաչ աչքերի համար, դա էական չի, կարևորը կատուն մուկ բռնի, անկախ թե կատվի գույնն ինչ է, իմ համար արդյունքն է կարևորը։ Այսօր մեր շահերը սա է համընկնում, անում ենք, ես օրինակ բերեցի 19-րդ դարին, այո, մասամբ մեր շահերը համընկնում է ռուսական կայսրության հետ, որտեղ մտածում ենք ռուսները գնում են դեպի Տակծովեր, մենք էլ այդ ալիքի վրա, քանի պատերազմում ենք ռուսների համար կռվել եւ զոհտվել, այն հույսով, որ մի օր այդ տարածքները գոնե ազատագրվեն կամ ավելի ճիշտ կմիացվեն Ռուսաստանին, որից հետո մի օր էլ կանկախանանք, բայց այսօր իրավիճակը այլ է։ Բարի, այո, բարև ձեզ, ալո, ալո, բարև ձեզ, բարև ձեզ, այո, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, Տիկին Առաքելյան, ես երկու հատ հարց ունեմ պարոն Համեցեք Պապյանին, պարոն Պապյան, 3 միլիարդ մարդ այդ միջանցքը, որ կա, որ նժդե երեք օր է Զանգեզուրի սարերի վրա քնել, այդ ժայռերի վրա, այդի նժդեի գաղափարական բաններ, որ օրմ է Զանգեզուրը պետքա լինի Հայաստանի հացի աղբյուր, մենք պետքա հիմա Ամերիկային կոչանենք,
ու պետք է Ամերիկայի հետ պետք է մտերմանանք, շատ պիտի մտերմանանք, ոչ թե միայն Ամերիկայի, Ամերիկա, Չինաստան, Հնդկաստան, Իրան, այս բոլոր երկիրների ընդհանուր հացի ապրուստը այդ ճանապարհով գնա, որովհետև Սիրելի հեռուստադիտող, մեր ժամանակը քիչ է, դուք հարց տվեք, հարցը ո՞րն է, նա, որ մտերմանում ենք, թե ոչ։ Պարոն Պապյանին, որ մի քիչ թող շատ վախեցնի ժողովրդին, Ամերիկան գալու է, հայերի մեջքին կանգնելու է, և հայերը լավ են ելել։ Շնորհակալություն։ Այստեղից միայն մեկ թեմա ես դուրս բերեցի, եթե դուք ուրիշ եք դուրս բերել պատասխանեք, մի վախեցրեք ժողովրդին։ Հիմա մենք վախեցնում ենք, թե փորձում ենք լուծումները հույս ենք տալիս։ Այո, որ կան լուծումներ։ Ուղի ենք նշում, ասում ենք, նայեք, Ռուսաստանը ձեզ ծախելով գնում է, թուրքն էլ կոտորելով է գալիս թուրք-ադրբեջանցին, այն մի թուրքն էլ ընտեղ է բանը, բայց մի վախեցեք, երբ որ դուք Ամերիկայի հետ կսկսեք նորմալ հարաբերություններ զարգացնեք, ինքը ձեր թիկունքին էլ լավ կլինի, ես չգիտեմ ինչից է ինքը ասում, որ վախեցը, վախեցնել է նա, երբ որ ասենք ընդհանրապես բան չկա, հույս չկա, մենք ուղին ենք ցույց տալիս, առավել ևս, երբ որ մենք վիճակի ճիշտ գնահատական ենք տալիս, դա մեզ հնարավորություն է տալիս նաև այդտեղից հետևություններ անել, ամենաճիշտ բան, այսինքն ամենակարևոր բանը քաղաքականության մեջ, ինչպես ցանկացած գիտության մեջ, դա իրավիճակի ճշգրիտ գնահատականն է, միայն դրանից հետո, քանի դեռ բժիշկը ճիշտ չի գնահատում հիվանդի վիճակը, այսինքն պատճառները, որոնք են բան, ինքը բուժման ճանապարհը չի կարող առաջարկի։ Բարի շնորհակալություն, այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Համեցեք։ Այո, բարև ձեզ։ Ուրեմն ես այս 44 օրյա պատերազմյան առաջ ասեր հաղորդում ենք նայի Լևոն Շիրինյանը ծեր հույրներ, երբ հերացայների պատերազմյան առաջ 44 օրյա պատերազմյան առաջ որսի հագարուսական դրամատրություն Հայաստանի մեջ շատ գմեծանա և ասի մեզի վնաս կհասցնե, Բարոն Շիրինյանը, Լևոն Շիրինյանը չավնեցավ իմ խոսքս և ասավ ինչպես, եսի վնաս կհասցնեցավ ինչպես, եսի նույնպես ինչպես, որ Վրաստանին հացու Օբխազիայի, Օսետիայի բարակայով մեզի ալ Ղարաբաղի հարցով վնաս պիտի հասցնե։ Եվ Բարոն Շիրինյանը չավնեցավ և դարձավ Տիգրան Հարությունյանին, ասավ դես մեր հայի հոգեպանությունը։ Բայց հայի հոգեպանությունը իմ ասածս ճիշտ էր և դեսանք արդյունքը 44-րդ պատերազմին ինչպես մեզի ռուսը մեջտեղ ցկեց։ Հիմա դու տեսնեմ, որ Հայաստանի մեջ ներկա իշխանությունը, որը երեկ Մայադին ռադիոկայանին խոսեր, որ այս ներկա իշխանությունը բերված Ամերիկայի կողմեն Հայաստանի մեջ և ձրակրված է, որ Անգլիայի և Ամերիկայի կողմեն այս հարցեր, որ գտնվա Հայաստանի մեջ և Ղարաբաղին։ Մյուս հարցը հետևյալը Բարոն Պապյանին, արդյոք կկարծեք Ամերիկան և Անգլիան կամ Ամերիկան միակը գուզեն բարշիկին խնդիրի մեջ ստեղ պատերազմի մեջ մտցնեն Թուրքիայի և Ադրբեջանի մեջ աս Զանգեզուրի հարցով, որտեղ սահմանը պիտի փակվի իրեն դեմ, արդյոք կարծեք ասիկա ծրագրված է բարշիկի դեմ, բայց մենք ենք դուժողը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք հայ ժողովուրդը կտեսնանք, որ մենք հույսերնի ստրած ենք Ամերիկայի վրա, բայց պետք է գիտնանք, որ մեր հայ ժողովուրդը պետք է գիտնա, որ անցյալին ինչպես քյուրդերուն մինակ ցկեցին ամերիկացիները Սուրիայի մեջ, պետք է տաս քաղենք։ Շնորհակալություն։ Սկսենք վերջին հարցից, որովհետև հակառուսականը և հետո ռուսը ձգեց, դա եկեք հիմա չքննարկենք։ Չէ, քննարկենք, որովհետև Հայաստանում հակառուսական տրամադրություններ չկան, հակառակը կա Ռուսաստանի հստակ հակահայկական քաղաքականություն, որը դրսևորվում է Ադրբեջանին զինելու, Ադրբեջանին տեղեկություններ տալու և դրա մեջ է պատերազմ հրարելու, պատերազմի հետևանքով իր շահերը իրականացնելու մեջ։ Եվ
Եթե տրամադրությունների մասն ենք խոսում, վստաբար կարող եմ ասել, որ Ադրբեջանում շատ ավելի պետական մակարդակով հակառուսական տրամադրություն կա, Թուրքիայում առավել եւս։ Թուրքիայում դրեցին գնդակը արեցին Ռուսաստանի դեսպանին, օթանավել խփեցին, բայց ինչի՞ Ռուսաստանը Թուրքիա հետ այսօր ախպերա, որովհետեւ տրամադրություններով չի։ Այս ամբողջը կենցաղային մակարդակի խոհանոցային բաներա, վերլուծությունները։ Գիտեք ինչ, ես ինչու եմ ասում, չեմ ուզում խոսել, որովհետեւ այդտեղ պատճառը հետևանքային կապը պետք է հասկանալ։ Մենք հակառուսական ենք, որովհետև ռուսը մեզ ձգեց, որովհետև մենք հակառուսական ենք, թե մենք հակառուսական ենք։ Մենք հերթանի տողի ասելով։ Միրոպե, չէ։ Անկամ այս օրվապային մենք աշխարի ամենապրոռուսական երկիրն ենք, ցավոք սրտի։ Ցավոք սրտի եմ կրկնում։ Այս կան բանից հետո մենք շարունակում ենք դեռ ռուսական բազան պայել Հայաստանում վճարել դրա համար, մենք հապկի անդամ ենք, մենք գնում ենք ապուշ-ապուշ մասնակցում ենք ինչ որ Վլադիվաստոկում մի հատ ինչ որ ռուսական կրկեսի, ինչա որ Պուտինին բան անենք, բարեհաճությունը, այնպես որ սա բոլորովին կապ չունի։ Ինչ վերաբերում է Բրիտանիա, Ամերիկա եւ այլն եւ այլն, քյուրդերին ձգեց, բա որ այդ քյուրդերին զինում են, ո՞վ է զինում։ Բա որ այսօր Ասադը դեռ քյուրդերին չի կոտորել, ո՞վ է զենքը տալիս, այսինքն մի ամիս առաջ են զորավարժություններ անում, այդ պրոպագանդիստական հեքիաթներին վերջ տվեք, եւ չի կարելի կրկնում եմ նման մակարդակի դատողություններ անել։ Այսօր Հայաստանը կանգնած է գոհենական վտանգի առաջ, կործանման եւ ոչնչացման, ինչ ուզում եք ասեք, միակ փրկությունը Ամերիկանն է։ Կլնենք Ամերիկա հետ, Հայաստանը շանս կունենա փրկվելու, կրկնում եմ շանս, չեն կլնի, կկոտորվենք, կվերանանք, եւ իրանք էլ ճարեր կասեն նստած հերու տեղերում։ Չի կարելի այսպիսի բաներ վարվել։ Բարև ձեզ, ալո։ Ալո, բարև ձեզ։ Նստած Ամերիկայում հացեն, հələ գնացեք Ռուսաստան։ Չէ, ուզում են վայելեն Ամերիկայի կյանքը, բայց Ռուսաստանի գովքը անեն։ Լսում ենք ձեզ, սիրելի հեռուստադիտող։ Այո, բարև ձեզ։ Իմ հարցը ուղղակի նայում եմ, որ Արապապյանը դեռ խոսում է։ Չէ, դուք ինձ լսեք եւ հարցը տվեք, ժամանակ եք կորցնում։ Խնդրում եմ պատասխանեք ինձ լսելով։ Այո, փաստորեն ես ուզում եմ իմանալ, որ Ռուսաստանը այդ միջանցքը ուզում է վերցնել իր ձեռքը եւ ուզում է տիրի այդ միջանցքով եւ չի ուզում որևէ մի ձեւով կիսվի Հայաստանի հետ։ Այսինքն ինչն է տոկոսը, ինչն է Ռուսաստանի շահը այդ միջանցքը վերցնելու իր ձեռքը, որովհետեւ ինքը ամբողջ շահը ուզում է վերցնել իր ձեռքը։ Հասկանալի է, եթե հարցը սա է։ Այո, այդտեղ տոկոսի արժեքը Ռուսաստանը ուզում է ամբողջապես եւ միանշանական իր ձեռքում պահել, այնտեղ հստակ գրած է ՖՍԲ-ի վերահսկողությունը պիտի լինի, այսինքն ռուսական անվտանգության ուժերը, եւ մենք այդտեղ որևէ իշխանություն չունենք, դա լինա ռուսական տարածք։ Այսինքն մեր տարածքով լինելու է ճանապարհ, ինչ ուզում եք կոչեք, որի վերահսկողությունը ռուսենն է։ Ինչու է դա ուզում լինի։ Այդ ճանապարհը Թուրքիան եւ ամբողջ Միջին Ասիայի թուրքական երկիրար հետ է կապել, այսինքն լինելու է Զանգեզուրը Կողբեքը, այդ ճանապարհը լինելու է այն բանալին, որով փակելու եւ բացել են բանը։ Դա շատ մեծ առաջնային օգուտը դա։ Երկրորդը, դա հնարավորություն է շրջանցելու Թուրքիայի միջոցով երկաթուղի ճանապարհը, որի մասին ռուսները արդեն խոսում են, պիտի լինի, որպեսզի Ռուսաստանից արտահանեն Թուրքիա տարբեր ապրանքները, թվում նաեւ գազ, նավթ եւ այլն, հետո դա վերաառաքվի տարբեր երկրներ եւ շրջանցեն պատժամիջոցներ։ Եւ երրորդ պատճառը հետեւյալն է։ Ի վերջո Զանգեզուրում ա գտնվում այդ ագարակ, կապան եւ այլն աշխարի մոլիբդենի 8%-ը զգալի փող, եւ այլ ճանապարհը, որ իրենք բացում են, որպեսզի այդ մոլիբդենը փողին ցտանեն Ուրալի ձուլարանները, այնտեղ միլիարդներ աշխատեն։ Իրանք լավ հասկանում են, չէ՞, որ որևէ հայ գործարար ապրանք Բաքվի երկաթուղիով Ռուսաստան չի առաքելու։ Հարցը եւ հերոստատիտողի եւ շատերի հարցը հետեւյալն է. Ինչու են ուզում, որ Հայաստանը չտիրի այդ թող տրանզիտով վճարեն օգտագործեն ճանապարհը։ Բանը ասեր, եթե Հայաստանինը լինի, նշանակում է Հայաստանը պիտի փակի կամ բացի այդ ճանապարհը, եւ Հայաստանը լծակա ձեռք բերում Թուրքիայի եւ Միջին Ասիայի միջեւ։ Իսկ իրենց ուզած այս այդ լծակ ունենալ, նա իրենք ուզում են բանալին իրենց ձեռքում պահեն, երբ ուզենան կբացեն, երբ ուզենան կփակեն։ Թուրքիան Բոսֆորի եւ Դարդանելի նեղուցում խնդիր կառաջացնի Ռուսաստանի համար, իրենք սիրուն կփակեն այս միջանցքը, կասեն, այնի կբացեն, սայլ կբացեն եւ լիքը բաներ կա։ Բարի, փորձենք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Սիրելի հեռուստադիտող, մենք լսում ենք ձեզ։
Ես շատ ցավում եմ, ես տեսնում եմ շատ են զանգերը, նորից եմ հորդորում, մոտեցեք, որովհետև մեզ մնացել է երևի թե 2 րոպե, 3 րոպե է մնացել և մենք արդեն պետք է ամփոփենք. Մեկ զանգել փորձեմ ընդունել, ալո բարև ձեզ, ալո բարև ձեզ. Բարև ձեզ. Համեցեք. Աշխարհում ընդհանրապես ամեն ինչ հաշվում են օգուտի տեսակետից կամ նույն բանը ինչ որ վնասի տեսակետից, այսինքն տեսեք Եվրոպան Ադրբեջանին չի դատապարտում, որովհետև օգուտ ունի, իսկ հայերը ինչ որ ձևով կարող են դա անել, օրինակ ես կասեմ, ինչի օրինակ հայերը չեն հայտարարում, որ եթե Ադրբեջանը հարձակում է Հայաստանի վրա, մենք նավթամուղը և գազամուղը կոչիչացնենք, և եթե Հայաստանը նման բան հայտարարի, ինչ է կազմ, միջազգային օրենքի դա, ինչ հետևանքներ կարող է ունենա Հայաստանի համար։ Շնորհակալություն, ագրեսոր կհամարեն Հայաստանը։ Նախ ասեմ, այստեղ մի շարք պնդումներ իրականությունը չի համապատասխանում, նախ ինչ նշանակում Եվրոպան չի դատապարտում Ադրբեջան, ոչ չի դատապարտում, բա մակում այդ ելույթները, բա ՆԱՏՕ-ի քարտուղարի հայտարարությունը, բա Եվրոմիության հայտարարությունը, բայց սա բոլորը դատապարտող հայտարարություններ են, ի տարբերություն Ռուսաստանի, այ որը չի դատապարտում, ուրեմն պետք չի կեղծ և սուտ պնդումներ անել, Եվրոպան էլ արևմուտքն էլ դատապարտ, սա մեկ, ինչու Ադրբեջանին այսպես ասած բան չի անում, չգիտեմ, պատժամիջոցներ կամ բան, իսկ ինչի հիման վրա պիտի անի։ Եկել է օրինակ փաստեր է հիմա հավաքում։ Դե հենց դա ասում, իսկ ինչի հիման վրա պիտի անի։ Արդյոք Ալիևը հանդիսանում է պատերազմական հանցագործ, արդյոք մենք դիմել ենք մարդու իրավունքների 44 օրյայի ժամանակ արդյունքներով դիմել ենք պատասխանները, դե պատասխան չկա, արդյոք հիմա տեսեք հարց հետո Եվրոպան դիտարկումը հետևյալ ձևով, որի միջով, որի հիմքում հայաստանյան դիրքորոշումն է եղել, Ադրբեջանը դեօկուպացիա է ենթարկել սեփական տարածքները, ազատագրել իր տարածքները, մենք հակառակը ապացուցել ենք, բայց 5-6 տարի, 10 տարի է դրա մասին ենք խոսում, որ գնացեք միջազգային դատարան, վերցրեք տիտղոսի թուղթը, ասում են թղթով ինչ հարց է լուծում, այդ թուղթը կունենայեք, նոր եվրոպացիների աչքը կկոխեք, ասեք նայեք, ինքը եկել է իմ տարածքն է գրավում, հիմա կներեք ըստ այսպես ասած միջազգային իրավունքի իրանց ընկալման, իրանց փաստեր, իրանք եկել են, իրանց երկիրն են ազատագրել, ինչու պիտի դատապարտի, ով ազատագրական շարժումը դատապարտում, այսինքն օկուտի մասին Ադրբեջանի այսպես ասած օկուտը Եվրոպային խիստ չափազանցված է, Ադրբեջանը ամենը 5 միլիարդ խորանարդ մետր գազ կարող է Եվրոպա մատակարարել 400 միլիարդի սպառման դեպքում, դա չի անում, դա 1%-ից մի քիչ, այսպես որ այդպես չի, խնդիրը աշխարհաքաղաքականը ավելի շատ, Ադրբեջանը չի հանդիսանում, կրկնում եմ, չի հանդիսանում Միացյալ Նահանգների և Եվրոպայի թշնամի երկիրը պաշտոնապես, մենք հանդիսանում ենք, չի կարող պատահի մեկը իր թշնամուն օգնի իր բարեկամի դիմաց, ախր չեք ասում, որ ինքը հապկի անդամ չի, մենք հապկի անդամ ենք, ասում եք ինչի չի դատապարտում, ո՞նց է դատապարտի։ Բարի, փորձում ենք ամփոփել, արդեն ոչ մի ժոպե գրեթե չի մնացել, կարող ենք ասել, որ այսօրվա մեր որպես ամփոփում հնարավորություններ են բացվում այս պահին, այս օրերին, շատ ճակատագրական օրեր են Հայաստանի համար, այո մեծ հնարավորություններ, կա դուռ, որը մենք պետք է գրագետ բանալին գտնենք և կարողանանք բացել, բայց այդ դուռը արդեն մենք տեսել ենք, գոնե դուռը գտնվել է, մնում է բանալին գտնել, դեք աստվածաշունչն ասում է դուռը բախիր և դուրը կբացվի, դու պիտի բախես դուրը, այսինքն հիմա մենք կանգնացենք ենք դրան առջև, եթե մենք կբախենք դուրը կբացվի, չենք բախի այդ դուրը, չի բացվի։ Շնորհակալություն, շնորհակալություն բոլոր նրանցով, հետևում էր մեր զրույցին և լսում էր Մոդուս Վիվենդի կենտրոնի ղեկավարին, ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Արա Պապյանին, զրույցը բարում էր Գայանե Առաքելյանը, բարին ընձեզ։